Ինչպես մյուս ազատությունները, կարծիքն ազատ արտահայտելու, խոսքի եւ տեղեկատվության ազատությունը չեն կարող լինել բացարձակ։ Ավելին, կարծիքի ազատությունից օգտվելը առաջացնում է առանձնահատուկ պարտականություններ, հետևաբար իրավունքի որոշ սահմանափակումներ։ Այդ սահմանափակումները վերաբերում են ֆիզիկական եւ իրավաբանական անձանց իրավունքներին, վերջիններիս հեղինակությանը, հասարակական կարգին, պետական անվտանգությանը, հասարակության անդամների առողջության եւ հասարակության բարոյականության պահպանմանը։ Բյուրոկրատ չափանիշները կարող են հիմք հանդիսանալ կարծիքի ազատ արտահայտման, խոսքի եւ տեղեկատվության ազատությունների սահմանափակման համար։ Կարելի է առանձնացնել անվանարկման տեսակներ. ոչ հավաստի կանխամտածված անվանարկում, ոչ հավաստի չկանխամտածված անվանարկում, հավաստի անվանարկում, արատավորող ճշմարիտ տեղեկատվության տարածում։ Անհրաժեշտ է նշել, որ տարբերություն կա նաև հանրային եւ մասնավոր կյանքին վերաբերող տեղեկությունների հավաքման, օգտագործման եւ տարածման միջև։ Մասնավոր կյանքին, այսինքն առանձին անձանց մասնավոր կյանքին վերաբերող տեղեկատվությունը, չի կարելի ինչ որ ձևով հավաքել, օգտագործել եւ տարածել առանց այդ անձի նախնական համաձայնության եւ թույլտվության։ Իհարկե այստեղ եւս կան սահմանափակումներ։ Այդպիսի սահմանափակումներ տարածվում են այնպիսի տեղեկատվությունների վրա, որոնք համարվում են նախևառաջ պետական գաղտնիք։ Պետական գաղտնիք համարվող տեղեկատվությունների շրջանակը սահմանվում է օրենքով եւ վերաբերում է երկրի պաշտպանությանը, անվտանգությանը, ներքին եւ արտաքին քաղաքականությանը եւ այլ ոլորտներին։ Մինչդեռ հանրային կյանքին վերաբերող տեղեկատվությունը որպես կանոն բաց է եւ հանրամատչելի։ Պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինները պարտավոր են ապահովել իրենց գործունեության վերաբերյալ տեղեկատվության մատչելիությունը։